Ասում եմ մի մարդ առյուծ ընկնում է իր հետևից։ Առյուծից փախչում է եւ այդ փախչելու ժամանակ ընկնում է փոսի մեջ։ Մինչեւ որ կհասնի փոսի հատակը, այնտեղ տեսնում է ծառի ճյուղեր, որ արմատներ, ծառի արմատներ դուրս են եկել, փոս է, մեծ փոս է։ Եվ ծառի արմատներ են դուրս եկել։ Ու ինքը բռնում է այդ ծառի արմատներից ու չի հայտնվում փոսի խորքում, անդունդում։ Հետո նայում է ներքև, տեսնում է, որ վիշապ օձը, բերանը լայն բացած, սպասում է, թե երբ ինքը կընկնի այնտեղ։ Ուրեմն, առյուծ ընկել է հետևից, մարդ ընկել է փոսի մեջ, մինչև որ կընկներ առյուծի բերանը, մարդը այդ ճյուղերից բռնեց, այդ արմատներից, ծառի արմատներից բռնեց։ Եվ ասում է, այդ բռնած ժամանակ ինքը տեսնում է, որ սև և սպիտակ մկներ գալիս են և սկսում են այդ ծառի արմատները կրծել, այդ ճյուղերից, որոնցից ինքը կախված է, սև և սպիտակ մկները գալիս են և սկսում են այդ արմատները կրծել, այսինքն վերջի վերջո ինքը պիտի ընկնի ու գիտի ներքևում ռեխը լայն բացած վիշապ կա, որ ինքը պիտի ընկնի վիշապի փորի մեջ։ Եվ գիտեք, ասում է, հանկարծ նկատում է, որ այդ արմատների մեջ այնտեղ խորը տեղում մեղր կա, մեղր։ Եվ սկսում է այդ մեղրը ուտել, անտեսելով, թե ինչ է իրեն սպասվում։ Կներեք արտահայտությանս, որոշ հավատացյալներ այսպես են ապրում։ Գիտեք, սև և սպիտակ մկները ինչն են, օրերն են, ցերեկն ու գիշերն է, որ մաշում է մեր կյանքը։ Առյուծը դա, տիրոջ խոսքն ասում է, Սատանան առյուծի նման մռնչալով պատտվում է, թե ում կուլ տա։ Որոշները փախչում են առյուծից և ընկնում են այդ հորի մեջ։ Առյուծից փախչելը չի փրկում, առյուծին հակառակվելը պիտի փրկի, որտև տիրոջ խոսքն ասում է, հակառակվեք հավատքով և նա ձեզանից կփախչի։ Եվ մարդիկ փոխանակ հակառակվեն, փորձում են փախչեն։ Եվ այդ ժամանակ, երբ որ հայտնվում են այդ արմատիկներից կախված վիճակում, ցերեկն ու գիշերը մաշում են իր օրերը, և վերջապես այդ արմատները կկտրվեն, ու ինքը կհայտնվի վիշապի բերանում, որը դժողքի խորուրդն է։ Մարդիկ ցավոք զբաղված են այդ մեղրով, որ նրանք այդ փոսի մեջ գտան։ Այդ սատությունը, որ մարդիկ աշխարի մեջ ուզում են գտնեն, այն կեղծությունը, այն կարծեցյալ խաղաղությունը, այն կարծեցյալ իրավիճակը, որ կա այս աշխարի վրա։ Եղբայրներ, քույրեր, միտքս է գալիս նաև Եղիսեի խոսքը Գեզիին, գրված է Նեման ասորին, եկավ Եղիսեի մոտ, և Աստված հրաշք ձևով նրան բժշկեց բորոտությունից։ Եվ նա ասեց, ընծավերցրու, հա։ Եղիսեն ասեց, կենթանի է Տերը, որ ես քեզանից ոչինչ չեմ վերցնի, որտև Աստծո պատկերները, պարգևները փողով չեն։ Եվ ասում է, երբ գնաց, Գեզին ասեց, իմ Տերը լավ չվարվեց, ես կգնամ այդ Նեմանի հետևից և նրանից ինչ-որ բաներ կվերցնեմ։ Եվ ասում է, գնաց ու վերցրեց, ու հետադարձ ճանապարհին, երբ որ Եղիսեն նրան հարցրեց, ուր է իր, ներողություն, Եղիսեն հարցրեց, ուր է իր, Գեզին պատասխանեց, այստեղ մոտերքում, և նա ասաց, երբ դու գնում է իր, իմ հոգին քո հետ էր։ Եվ Տերը նաև Գեզի մտքի խորհուրդները հայտնեց Եղիսեին։ Ասում է, արդյոք հիմա ժամանակն է, որ դու տներ շինես, այգիներ տնկես, ծառաներ ունենաս, որովհետև Գեզին երբ բերում էր այդ անորեն ստացվածքը, Գեզին մտածում էր, սրանցով այգիներ կտնկեմ, տներ կշինեմ, ծառաներ կունենամ։ Եվ Եղիսեի խոսքը հետևյալն էր, արդյոք հիմա դրա ժամանակն է, իմ խոսքը, որպես եկեղեցուն,
որպես ձեր եղբայր, որպես ձեր ծառայող, ասեմ, ժամանակը չէ, որ մենք մեր բիզնեսները լայնացնենք։ Ժամանակը չէ, որ մենք աշխարհային գործերի պատճառով տիրոջ տան համար, տիրոջ աղոթելու համար, տիրոջ խոսքի համար ժամանակ չունենանք։ Ժամանակ չէ։ Հիմա այդ ժամանակները չեն։ Հիմա ժամանակն է, որ ամեն մարդ Քրիստոսի խոսքով զինվորվի։ Հիմա ժամանակն է, որ հավատքի մարդիկ սպառազինությունը Աստծո հագնեն։ Հիմա ժամանակն է, ինչպես որ ես վերնագրել եմ, որ մարդիկ հոգու մտքով նորոգվեն։ Այսօրվա իմ պատգամի վերնագիրն է։ Մտքի նորոգություն։ Մտքի նորոգություն։ Renewal of the mind։ Բոլորի չեմ ասում, բայց կգտնվեն մարդիկ, ժամեր անցկացնում են TV առաջ, ժամեր են անցկացնում TV առաջ, բայց հենց Աստու խոսք ես խոսում, թմրություն է թափում իրենց վրա։ Լսեք, եթե քննենք, ինչու եմ ես թմրում, ինչու է քուն գալիս իմ վրա, ինչու, նորմալ քնել եմ, նորմալ հանգստացել եմ, հիմա ինչու եմ ես թմրած, ինչու եմ եսպես հոգնած, հա՞, տարիքս է, պատճառ չի, պատճառ չի, իմ մաման իր երիտասարդ տարիքում միշտ քնում էր, հենց մի հատ ժողով գար, մամաս այն ժամանակ տներում էինք անում ժողովը, մամաս մի հատ անկյուն կգտներ, կհենվեր պատին, ոտերը սենց ուղիղ, ու գնաց մամաս, մամա ջան, ինչ ես քնում, գեր հոգնած եմ, տղա ջան, գեր հոգնած եմ, հիմա իմ մաման շատ ավելի լավա, որ անցելա վրեն 40 տարի, իմ մաման ավելի թարմա, քան թե այն ժամանակ, որտեղ շատ է ուշադրություն դարձնում տիրոջ խոսքին։ Տիրոջ խոսքը թարմություն է, տիրոջ խոսքը ողը և ծուցքը կթարմացնի, տիրոջ խոսքը կարճատեսին աչքեր կտա, խուլին ականջներ կտա, տիրոջ խոսքը հզոր բան է։ Եվ ես խնդրում եմ ձեզ, նորոգեք ձեր միտքը օրական օրակարգով, օրական օրակարգով, ամեն օր նորոգեք ձեր միտքը Աստծո խոսքով, որովհետև ինչ է կատարվում այս երկրի վրա, ինչ է կատարվում, դուք որ բացում եք TV-ն ու լսում եք, ինչ է լինում, նորոգվում եք, որոշները ժամերով նստում են Facebook-ի առաջ, նորոգվում են, տարբեր շոուներ ենք նայում, նորոգվում ենք, նորոգությունը ոչ մի տեղից չի գալիս, նորոգությունը գալիս է այս կենթանի խոսքից, որը բոլոր դարերի մեջ նրան դիմողները նորոգել են իրենց միտքը, օրհնյալ լինի Տերը։ Ուզում եմ միասին բացենք Ռոմայացիների 12-րդ գլուխը։ Շատ հայտնի համար է սա։ Ռոմայացիս 12 Արդ ես աղաչում եմ ձեզ, եղբայրներ Աստծո ողորմությունով, որ ձեր մարմինները ներկացնեք որպես կենթանի զոհ, Աստծուն ընդունելի, որը ձեր ողջամիտ ծառայությունն է։ Եվ մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, հապա վերափոխվեք մտքի վերափոխությամբ, մտքով վերափոխվեք, որպեսզի դու կարողանաք փաստեք ինչ է այն բարի և ընդունելի և կատարյալ կամքը Աստծո։ Մտքի վերափոխություն ամենակարևոր բաներից մեկը, որ հավատքի ժողովուրդը այս օրերին պիտի անեն, մտքի վերափոխություն։ Մենք շատ բաների վրա շատ ժամանակ ենք դնում մտքի վերափոխության համար, ժամանակ չկա, մտքի վերափոխության համար ժամանակ չկա, ցավում եմ ու չեմ խրախուսում։ Միտքը նորոգության կարիք ունի, միտքը վերափոխվելու կարիք ունի։ Ինչու էր Տերը
Հեսուին ասում. Այս օրենքի գիրքը աչքերիդ առաջից չհեռացնես. Գիշեր ու ցերեկ նրա վրա մտածես. Ինչու էր Պողոսը ասում Տիմոթեոսին. Չնայած քո զբաղվածությանը, միտքը դիր, որ կարդաս. Միտքը դիր, որ կարդաս. Մտքի վերափոխություն, մտքի նորոգություն. Այստեղ ասում է, մի կերպ արանվեք այս աշխարհի կերպարանքով, հապա մտքի վերափոխությամբ նորոգվեցեք, թող ձեր միտքը վերափոխվի. Գիտեք, ինչ հետաքրքիր համար կա, որ գրված է, չվերափոխված մտքով մարդը, երկրորդ Տիմոթեոս, երրորդ գլխում, տեսեք ինչ է ասում. Երկրորդ Տիմոթեոս, երրորդ գլուխ, լսեք ուշադիր, լսեք ուշադիր, լսեք ուշադիր. Երկրորդ Տիմոթեոս, երրորդ գլուխ, 8 խոսքի վերջի պարբերությունն եմ կարդում. Ապականված մտքով մարդիկ հավատքի մեջ անպետք են. Լսեցիք? Ապականված միտք. Ինչ է նշանակում ապականված միտք? Այնինչ, որ Աստծո խոսքից չի, ապականում է միտքը. Այնինչ, որ Աստծո խոսքից չի, ինքը ապականում է մարդու միտքը. Մարդու միտքը ապականությունից ազատվում է, բժշկվում է միայն Աստծո խոսքով. Մարդը կարող է գա, երկի, աղակի, իր տասանորդի մեջ հավատարիմ գտնվի. Բայց եթե միտքը ապականված է, լսեցիք ինչ է ասում, մտքով ապականված մարդիկ հավատքի մեջ անպետք են. Անպետք են. Մտքով ապականված մարդիկ հավատքի մեջ անպետք են. Այս խոսքը շատ ենք ասում, որ Տերն ասեց Մարկոս ավետարան 1:15-ում Հիսուսի առաջի խոսքը, որը նաև Մաթեոս ավետարանի մեջ է գրված. Հիսուսի առաջի խոսքը ուղված մարդկանց. Ապաշխարեք. Եվ ժամանակը մոտեցել է. Ժամանակը մոտեցել է. Ապաշխարեք եւ ավետարանին հավատացեք. Լսեք. Լսեք ուշադիր. Ես համոզված եմ. Ես համոզված եմ. Ապաշխարելու սկիզբը մտքի վերափոխությունն է. Ասեմ նորից, ապաշխարությունը սկսվում է մտքի վերափոխությամբ. Համաձայն մարդ կա? Չհամաձայնվեք էլ, ես չեմ ասելու սորի, որտեղ Աստծո խոսք է. Նոր ես կարդացի, որ ասում է, ապաշխարեք և ավետարանին հավատացեք. Ավետարանին ինչպես հավատամ, օդի միջից, ինչպես հավատամ ավետարանին? Ավետարանին հավատալու համար պետք է ավետարանի հետ շփվեմ։ Պետք է ավետարանի խոսքը դնեմ աչքերիս առաջ։ Պետք է ավետարանի խոսքով նորոգեմ իմ միտքը։ Ավետարանի խոսքով նորոգեմ, ոչ թե այս աշխարհի բաներով։ Ավետարանի խոսքն է միայն, որ մտքի ապականությունից մեզ ազատում է. Ավետարանի խոսքը. Եվ ես համոզված ասում եմ, ես ասեմ դու քննեք. Եվ եթե ձեր մեջ գտնեք պակաս, մի մեղադրեք ոչ մեկի. Ապաշխարել նշանակում է մտքով վերափոխվել. Եթե մեկը կասի, ես ապաշխարել եմ 10 տարի առաջ, և երբեք մտքի վերափոխություն չի ապրում, նա չի ապաշխարում. Ապականացում միտքը ինչ էր, դուք հիշեցրեք ինձ, ես նոր կարդացի. Ապականացում մտքով մարդիկ հավատքի մեջ ինչ են? Անպիտան. They are not profitable. Անպիտան են.
ապականված մտքով մարդիկ հավատքի մեջ անպիտան են։ Դրա համար ապաշխարությունը սկսվում է մտքի վերափոխությունից։ Ասել եմ ու կասեմ, եւ դա Սուրբ գրային է։ Եթե մարդու միտքը չի փոխվում, տեսեք, Տերը Իսրայելին ինչ ասաց, երբ որ դրեց առաջի ուխտը, գրված է Եբրայեցիների 8-րդ գլխում, ես նրանց տվեցի իմ ուխտը, նրանք էլ իմ ուխտի հանդեպ անհոգ եղան, ես էլ նրանց կորստյան վրա աչքերս փակեցի, անտարբեր եղա նրանց կորսվելու վրա։ Եվ շարնակում է, բայց հիմա ես Իսրայելի տան հետ եւ Հուդայի տան հետ նոր ուխտ եմ անում, նոր ուխտ։ Եվ այդ նոր ուխտը տեսեք ինչ է, իմ խոսքը կդնեմ նրանց մտքի մեջ։ Սա նոր ուխտի սկիզբն է, միտքդ, ինչով է նորոգվում քո միտքը, ինչով ես նորոգում քո միտքը։ Ժամանակ չունես Աստծո խոսքի համար, պարապ ես ապրում, իզուր է կերածդ հացը, շատ ներողություն։ Չեմ ուզում որևէ մեկիդ վիրավորեմ, բայց շատ եմ ուզում, որ ամենքս հասկանանք։ Renewal of the mind, it's the beginning of our faith. Մեր հավատքի սկիզբն է դա, մտքի նորոգություն, Հալելույա։ Գիտեք, ինչու մարդկանց վարքը չի փոխվում։ Հաճախ մարդը գալիս է հավատքի, բայց նրա վարքը չի փոխվում։ Աստված ուզում է, որ մենք էլ այնպես չապրենք, էլ այնպես չքայլենք, ինչպես ուրիշ հեթանոսները։ Քայլում են մտքի ունայնությամբ, խավարած հասկացողությամբ, տիրոջ կյանքից օտարացած են, լսեք, տիրոջ կյանքից օտարացած են տգիտության պատճառով։ Խնդրում եմ, տգետ բառը, որ լսեք, վիրավորված չզգաք ձեզ։ Տգետ նշանակում է չգիտի, չգիտեմ։ Եվ Աստծո խոսքից տգետ լինելը պատճառ է դառնում, որ մարդը Աստծո կյանքից օտարանա։ Օտարություն է գալիս իր եւ Աստծո միջև, մտքի տգիտության պատճառով եւ իրենց սրտի կուրության պատճառով։ Եվ հիմա շարնակությունն եմ կարդում, շատ եմ կարդում այս համարը, շատ զորավոր է, շատ փոխող համար է։ Լսեք շարնակությունը ինչ է ասում, 4-րդ գլուխ 20 խոսքից, բայց դուք այսպես չսովորեցիք Քրիստոսին, եթե իրապես նրանից լսեցիք և հասկացաք, որ ճշմարտությունը ում մեջ է, Հիսուսի մեջ է, ճշմարտությունը Հիսուսի մեջ է, որ դուք ձեր վրայից հանեք այն ձեր առաջվա վարքը ունեցող հին մարդը, որը աճում է ապականության ստության ցանկություններով։ Վարք, հավատքի մարդու վարքը պիտի փոխվի։ Հավատքի մարդը չի կարող առաջվա վարքով ապրի, պիտի փոխվի։ Եվ այդ վարքը, իմ վարքը փոխողը ես եմ, դու չես իմ վարքը փոխողը։ Եվ ինչպես պիտի փոխվի, տեսեք, վարքը փոխվելու շարնակությունը այսպես է, ասում է, այն ձեր առաջվա վարքը ունեցող, այն ձեր առաջվա վարքը ունեցող հին մարդը, ադամականից սերմված, ադամականից ժառանգած մի մարդ, որը ունի ադամական վարք, եվ այդ վարքը Աստված իր խաչով սպանել է։
Եվ այսպես է շարնակում. 23 խոսք. Եվ հոգու մտքով նորոգվելով հագնեք նոր մարդը. Նոր մարդ. Ո՞վ է նոր մարդը. Այսին մարմինը չի. Ոչ էլ քո մարմինն է. Ինչ տարիքի ես, կապ չունի. Ինչ կրթությունն ես, կապ չունի. Նոր մարդը Քրիստոսի հարությունից վերստին ծնված հոգին է. Դա է նոր մարդը. Որ ունի Աստծո պատկերը եւ նմանությունը. Այստեղ ասում է, որ հագնեք նոր մարդը, որը ստեղծված է ըստ Աստծո. Նա է միայն ստեղծված ըստ Աստծո. Մենք գիտենք, այս մարմինը մեղքից առաջ, այն մարմինը, որ Աստված մեզ տվեց, այն մարմնի համար Տերը ասեց բարի է եւ իրոք բարի էր. Բայց հետո մարդը մեղանչելով մարմնի մեջ մտավ բնություն, բնություն մտավ մարդու մարմնի մեջ, վարք մտավ մարդու մարմնի մեջ եւ այդ վարքը պիտի խաչվի։ Ինչպես խաչեմ։ Տիրոջ խոսքն ասում է մտքի նորոգությամբ, հոգու մտքով նորոգվելով, որպիսի կարողանաք հագնեք նոր մարդը, որ ստեղծված է ըստ Աստծո ճշմարիտ արդարությունով։ Շարունակեմ մի քիչ, հա։ Դրա համար մեկ կողմ դրեք սրտություն։ Այսինքն, հին մարդը իր վրայից հանած մարդը, հինը իր վրայից հանած մարդը, էլ սրտությամբ չի վարվում։ Սրտությամբ չի վարվում։ Իրարու մի ստեք, ձեր դրացուն մի ստեք, որտեղ մենք իրար մարմնի անդամներ ենք, եթե բարկանաք, մեղք մի գործեք, թող արևը ձեր բարկության վրա մար չմտնի, 27 խոսք, եւ տեղ մի տվեք դևին, դուք ունեք զորություն, որ դևին տեղ չտաք, եւ շարնակության մեջ, նա որ գողանում էր, թող այլևս չգողանա, ապա ընդհակառակ իր ձեռքով աշխատի եւ բարի գործ է, որպեսզի կարողանա տան նրանց, ովքեր կարիքի մեջ են։ Բնավ ապականացու խոսք ձեր բերանից դուրս չգա։ Բնավ հավատացաները լեցուն են ջոկերով, խեղ կատակությունով լեցուն են հավատացաների շատերը։ Կներեք, եթե դուք այդպիսին չեք, մի նեղվեք, մի նեղվեք։ Եթե այդպիսին եք, ինձանից մի նեղվեք, ձեր վարքից նեղվեք։ Ես ուզում եմ ձեր բոլորին տեսնեմ Տիրոջ թագավորության մեջ։ Եվ ես դրված եմ այստեղ որպես հսկիչ, watchman, հսկիչ, դետ։ Տերը ասեց Եզեկիել Մարգարեին, ես քեզ դնում եմ որպես հսկիչ։ Ես այսօր Տիրոջ փողի ձայնն եմ ձեր մեջ, ասելու, որ հին մարդով ապրելու մեջ վտանգ կա, հավատացյալներ։ Մի շարնակեք այդ վարքով ապրել։ Նա որ գողանում է, թող չգողանա։ Բնավ ապականացու խոսք թող ձեր բերանից դուրս չգա, հապա ինչ որ համապատասխան է իրարու շնորհք հաղորդելու համար և իրարու շինություն հաղորդելու համար։ Դու որ խոսում ես, մարդիկ քո խոսքերից շինություն են ստանում, թե մտքերի մեջ ասում են, մտքերի մեջ ասում են, որ դու հավատացյալ ես, այսպես ես պահում քեզ, իմ ու քո տարբերությունը որն է։ Աղով համոված Աստված մեր լեզուն փոխել է, աղ է դրել մեր լեզվի վրա, և դա իր խոսքի աղն է։ Մենք կարող ենք համով խոսենք, համով։ Մի տրտմեցրեք Աստծո Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին չի եկել մեր մեջ, որ տրտմի։ Սուրբ Հոգին, որ տրտմի, դու էլ կտրտմես, ես էլ կտրտմեմ։
Սուրբոքու ուրախություն հաճախ չկա, որովհետև մարդը տրտմեցրել է սուրբոքուն։ Սուրբոքին տրտմեց, վայ է ինձ։ Թող ամեն դառնություն, սրտմտություն, բարկություն, աղաղակ և չար խոսքեր վերցվեն ձեր բերանից, ամեն քենախնդրության այդ մեկտեղ և իրարու հանդեպ եղեք ողորմած, գթասիրտ, ներելով իրար, ինչպես Աստված Քրիստոսով ներեց ձեզ։ Սա նոր մարդու վարքն է, սա նոր, սա վերստին ծնված հավատացյալի վարքն է, ոչ թե կռվով, ոչ թե նախանձով, ինչպես ասում է Հակոբոսը, մի խաբվեք, եթե ձեր մեջ կա դառնություն, եթե ձեր մեջ կա նախանձ, եթե ձեր մեջ կա անձնականը փնտրել, my own, ամեն ինչ իմ լավի համար, ասում է, եթե կա այդպիսի բաներ, մի պարծեցեք, դա վերի իմաստությունից չէ, դա երկրավոր է, դա շնչավոր է, դա զգացական է և դա դիվական է, որտեղ վերի իմաստություն ինչ է, նախ հեզ է, հլու, անկողմնասեր, արդարության պտուղներով լեցուն, Աստծո ժողովուրդ մեզ կյանքի ենպիսի քաղցր բաժին է հասել, որ մենք կարող ենք հենց այստեղ էլ ապրել ու վայելել երկինքը, լսում եք, այս բոլոր պակասություններով հանդերց, որ կա մեր շուրջը, մենք կարող ենք երկրի վրա երկնավոր օրեր ապրենք, որտեղ իրականության մեջ մենք երկնքից ծնված մարդիկ ենք, Հիսուսի հարությունից ծնված մարդիկ ենք մենք, Գիտեք ինչի ասում Եսայա մարգարեն, Եսայա, Այզեյա, օրհնյալ ու քաղցր մարգարե, որի հորը Եզեկիային, նա այն մարդ եղավ Եսայան, որ Եզեկիա թագավորին անգամներ տարբեր բաներից ազատեց, Աստծո հոգով շարժվող մարդ, որի գրվածքի մեջ մի բառ մարդկային չկա, ամբողջ ասածը Սուրբ Գրային է, գիտեք ինչ եղավ, նրա տղան Մանասեն Եսայային կախեց ոտներից վերև և մեջտեղից սղոցով կտրել տվեց, Մանասեն, այս քաղցր Եսայան, այս օրհնյալ մարդը, որին մենք կտեսնենք երկնքում, այսպես է գրում Եսայա 26:3 խոսք. Դու նրան ես պահում կատարյալ խաղության մեջ, ում միտքը հաստատված է քո վրա. Լսեցիք? Միտքդ, այսպես է միտքդ, աչու ձախ, Եղիան ասեց Իսրայել, բավական է երկու մտքի վրա կաղակ, հավատքի եղբայրներս, քույրերս, իմ հարազատներ, իմ անուշներ, ես ձեզ սիրելով ասում եմ, երկու մտքի վրա մի կաղացեք, երեք մի մտքանի մարդ, այն մարդը, որ ամուսնանում է, ու տակավին ունի երկու միտք, այդ մարդը դժբախտ է, որտև չի կարողանում իր զույգին վայելի, մենք էլ չենք կարող մեր զույգին Սուրբ Հոգուն վայելենք, եթե երկու մտքանի ենք ապրում, Եսայան ասում է, դու նրան ես պահում կատարյալ խաղաղության մեջ, ու միտքը հաստատ է քո վրա, որովհետև վստահել է քեզ,
Միտքդ, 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 բռնիր միտքդ, մի նորոգիր միտքդ ես մեռնող աշխարհի բաներով, ինչ ունես կմեռնի, երբ որ դու գնաս քո դրած տունն ու տեղը քեզ չի ճանաչի, նույն օրը կգան պրոստինի մեջ կպատեն ու դուրս կանեն քեզի քո տնից, մենք այստեղ մնայուն, ոչինչ չունենք, մեր տունը երկնքում է, մեր ապագան երկնքում է. Ֆիլիպեցիս 2-ս բացենք միասին. Ֆիլիպեցիների գիրք 2-րդ գլուխ. Ես արդեն կարդացի. Թող այս միտքը լինի ձեզանում, որը նաև Քրիստոս Հիսուսում էր. Քրիստոս Հիսուսի միտք ունեցեք ժողովուրդ, եղբայրներ, քույրեր. Քրիստոս Հիսուսի միտք ունեցեք և խաղաղություն կունենաք, խաղաղ կլինեք. Լսեք, այս աշխարհը այնքան պայթունավտանգ է, դուք չեք զգում, որ մի բան կպայթի, հա՞։ Ինչ ենք սպասում։ Լսեք, նստելու և աշխարհային բաներով նորոգվելու օրեր չեն։ Հիմա օրեր են, որ մեզ պետք է սպառազինվել, սպառազինվել։ Դու գալի նպատակների համար ծրագրեր ունես, թող, սուտ է, որովհետև չգիտես, չգիտես քո գալիք պահը։ Ալելույա։ Կողոսացիների մեջ, Կողոսացիս շատ հայտնի այս համարը, օրհնյալ համարը, 3. Եթե դուք Քրիստոսի հետ հարություն առաք, կարող եմ տեսնեմ այն ձեռքերը, որ Քրիստոսի հետ հարություն են առել։ Իմ ձեռքերը տեսնում են երկինքը, ես Քրիստոսի հետ հարություն եմ առել։ Եվ գիտեք ինչ է ասում, եթե է ասում, որտեղ եթե դուք Քրիստոսի հետ հարություն առաք, ասում է, ուրեմն փնտրեք վերի բաները, վերի բաները փնտրեք, վերի բաները փնտրեք, եւ ոչ թե այս երկրի վրայինները։ Ուր Քրիստոս են նստած հոր Աստծո աջ կողմում, ձեր միտքը դրեք վերի բաների վրա և ոչ թե այս երկրի վրայի։ Մենք ինչքան ենք անհանգստանում, ինչ պետք է ուտենք, ինչ պետք է խմենք, բայց մենք իսկի անհանգստանում ենք, երբ որ հիմա կանգնեմ նրա առաջ, ինչ պիտի պատասխան տամ, ինչ պիտի պատասխան տամ։ Անխուսափելի է նրա առջև կանգնելը։ Ամեն ոք կկանգնի Քրիստոսի Աթյանի առաջ։ Եվ ժամանակը մենք չենք որոշում։ Ժամանակը մեր ձեռքը չի։ Ձեր մտքերը դրեք վերի բաների վրա։ Եվ ոչ թե այս երկրի վրայինները, որովհետև դուք մեռաք ու ձեր կյանքը պահված է Քրիստոսի մեջ Աստծով։ Երբ Քրիստոս, որը մեր կյանքն է, հայտնվի, դուք էլ նրա հետ կհայտնվեք։ Քրիստոս մեր կյանքն է։ Մենք այստեղ ուրիշ կյանք չունենք, որով ապրենք։ Քրիստոսն է մեր կյանքը։ Ալելույա։ Մի հատ ցավոտ համար եմ կարդում, որ այս համարը ասելուց հետո Ստեփանոսին սպանեցին։ Հաճախ լինում է, որ Ստեփանոսը քարոզեց,
Եվ դա եղավ իր վերջի քարոզը։ Իրեն քարերով սպանեցին։ Ստեփանոսը տիրոջ ծառան էր, ավետարանիչ։ Գործ կարակելություն են նա։ Կերծ մարդիկ, սուրբ մարդիկ։ Եկան Ստեփանոսին, բռնեցին ու բերեցին Ածյանի առաջ։ Ստեփանոսը կանգնեց Ածյանի առաջ եւ Իսրայելին վկայեց իրենց հայրերի վիճակը, իրենց հայրերի վիճակը։ Լսեք ինչ է ասում նա։ Գործ կարակելոց 7-րդ գլուխ 39 խոսքից։ Ձեր հայրերը նրան չնազանդվեցին, հապամերժեցին։ Եվ իրենց սրտի մեջ ետ դարձան դեպի Եգիպտոս։ Լսեցիք, որովհետև մտները չդրին գալիքի վրա։ Դրամար սրտով, թե պետ և իրենք դուրս էին եկել, ինչներ Եգիպտոսը, ինչի խորուրդներ, ծառայության խորուրդներ, գերության խորուրդներ, Եգիպտոսը շղթայված երկրի խորուրդներ, որտեղ Իսրայելը ապրեց 430 տարի շղթաների մեջ, կապանքների մեջ, ընկերած հացն էլ, որ ուտում էին, տալիս էին շլինքին, որ այդ կերած հացը քթերից գա։ Այդպիսի տեղից դուրս գալուց հետո, այդպիսի տեղից ենք մենք դուրս եկել։ Մեր կյանք աշխարում փառավոր չէր, մենք երջանիկ չէինք, մենք ամեն օր հառաչում էինք, 26 տարեկան հասակում տրտմությունը բռնեց ինձ, տունս ողջ է, երեխեքս ողջ են, կինս ողջ է, փողը ծովի պես, բայց տրտմություն բռնեց ինձ, երեսս թեքում եմ դեպի պատին ու լացում եմ, մինչև շունչս կտրվելու աստիճան, ինչ է եղել, աշխարը ինձ սարքել է դժբախտ։ Ես Քրիստոսին եկել եմ, որովհետև աշխարի ջրերը դառն էին։ Աշխարի ջրերը լեղի էին։ Եվ ես եկել եմ առանց ետ նայելու, երկը հիշում եք։ Իսրայելը եկել է անապատ, բայց ետ է նայում։ Մովսեսն ասում է, ձեր համար առջևում փառավոր ապագա կա, փառավոր ապագա, ոչ միայն հանգիստ, որ դուք հեսույով պիտի մտնեք, այլ նաև հանգիստ, որ Տերն է պատրաստել ձեզ համար, հավիտենական հանգիստ, Տերը մեզ համար պատրաստել է հավիտենական հանգիստ, Աստծո ժողովուրդ, հավիտենական հանգիստ է պատրաստված մեզ համար, Քրիստոս Հիսուսում, աշխարի լուծը Տերը ասում է, աշխարի լուծը դառն է։ Մատթեոս 11-ում ասում է, եկեք ինձ, աշխարի լուծը թոթափեք, աշխարի լուծը ձեզ դժբախտացրել է, ինչի ենք մենք այստեղ, որովհետև աշխարը մեզ կողոպտեց, աշխարը մեզ թալանեց, աշխարը մեզ ոչ մի բարի բան չտվեց, հա՞։ Եթե քեզ համար տակավին այդպես չի, դու ետ գնալու ճանապարհ ունես։ Իսրայելը նստում էր, ասում էր, «Ախ, Եգիպտոսի սոխը, ախ, Եգիպտոսի սխտորը, ախ, Եգիպտոսի խաշլամեն»։ Եվ տարբեր բաներ, լսեք, Եգիպտոսը դա աշխարի խորուրդն է, Եվ ես սրտիս խորքից ասում եմ, շնորհակալ եմ, որ իմ Աստված աշխարից ինձ հանեց, աշխարից ինձ գնեց, շնորհակալ եմ իմ Աստծուց, որ Աստված տրտմության տնից հանեց։ Ստեփանոսն ասեց, ձեր հոր երեխեքն եք դուք, ոնց որ ձեր հայրերը, անապատում սրտով հետ գնացին Եգիպտոս։ Հիմա ես մոտ եմ առաջարկելու, որ մենք վերջի աղոթք անենք, և դուք ձեր սրտերի մեջ նայեք, դուք հետ եք գնացել Եգիպտոս, սրտով հետ եք գնացել,
Հիմա նստած եք այստեղ, բայց ձեր սիրտը, միտքը, որտեղ է, որտեղ է ձեր միտքը, քաղցրներս մի նեղվեք ինձանից, խնդրում եմ ձեզ. Ես ձեր բարին եմ ուզում, դուք այստեղ կամովի եք եկել, դուք ոչ մեկի ծառան չեք, ոչ մեկը ձեր վրա մատ թափտալու իրավունք չունի, ոչ մեկը, բայց որ ձեզ զգուշացնեն ու ասեն, որ ձեզ հորդորեն ու խրատեն, մի նեղվեք այդ մարդկանցից. Ինչ կա քո սրտում, ինչ կա քո սրտում, դու կարող ես քո ծանրը տաս, եվ Հիսուսը քեզ թեթևը կտա, քաղցրը կտա, որտով ասեց իմ լուծը թեթև է, իմ բեռը քաղցր է. Սրտով ետ դարձան Եգիպտոս, Իսրայելը, որ դուրս է եկել Եգիպտոսից, Ռաֆայի եւ Մաղաքի կուրքերը հանել էր իր հետ. Հետաքրքիր է, հրաշքներ, որ կենդանի Աստված ցույց էր տալիս, ընդհուպ մինչև ծովի բացվելը, ընդհուպ մինչև եգիպտացիների անդրանիկների պատժվելը, անպատմելի հրաշքներ, որ նրանց աչքերը տեսան, այդքանից հետո իրենց հետ հանեցին Ռաֆայի կուրքը, Մողեքի կուրքը հանեցին իրենց հետ. Մի գուցե, ու նրանք ամբողջ կյանքում երկ աստվածների պաշտեցին, երկ աստվածների. Նոր հիշեցրի, նրանց մարգարեն ասաց, լսեք, համոզվեք վերջապես, եթե Բաղամն է, Բաղամը, եթե Եհովան է, ուրեմ Եհովան, տրվիր, նվիրվիր, ընծայվիր, անմնացորդ, անմնացորդ, մի թող վաղվա վրա, այսօր է օրը, այսօր է օրը, որ մենք մեր միջից հանենք ամեն դառնություն, սրտմտություն, գիջություն, կրապաշտություն, կախարդություն, չարնայվածք։ Այսօր է օրը, որ մենք մաքրենք մեր աչքերը սեռական պաղծություններին նայելով։ Այսօր է օրը, որ մենք արթնանանք։ Հիշեցնում եմ առաքյալի խոսքեր ռոմայացիների գրքում, որ ասում է, այսօր մեզ փրկությունը ավելի մոտ է, քան թե այն ժամանակ, որ հավատացինք։ Կանգնեք ոտքին։